Հետևյալ կուսակցությունների ներկայացումից ում գիտեք, ներկայացված են խորհրդարանում ներկայացված կուսակցությունները, իմ քայլի մասով Նիկոլ Փաշինյան 76%, Արարատ Միրզոյան 40.7%, Ալեն Սիմոնյան 30.4%, Լիլիթ Մակունց 22.4% և Լենա Նազարյան 17.5%. Սուրեն Պապիկյանը նշվել է 12.3% և նացը շատ փոքր տոկոսներ նշվել։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունից Գագիկ Ծառուկյանը նշվել է 81.3%, Նաիրա Զորաբյան 63.5%, Գևորգ Պողոսյան 22.3%, Միքայել Մելքումյան 20.20% և Վահե Էնֆիաջյան 14.2%, Գևորգ Պետրոսյան, Լուսավոր Հայաստան կուսակցությունից 59.7% նշել է Էդմոն Մարուկյանին, 30% նշել է Մանետ Խանդելյանին, Գևորգ Գյորգիսյան 8.4%, Դավիթ Խաժակյան 8.2%, Տարոն Սիմոնյան 5.9% և Անի Սամսոնյան 5.5%. Սա ազգային ժողովում ներկայացված կուսակցություններն էին և ում գիտեք արտախորհրդարանական կուսակցությունների ներկայացուցիչներից Հայաստանի Հանրապետական կուսակցություն Սերժ Սարգսյան նշվել է 68.3%, Արմեն Աշոտյան 53.7%, ստեղ մի քանի պատասխանի հնարավորությունների համար 100%-ից ավել այն ուշացում դարձել։ Էդուարդ Շարմազյանը 52.5% և Վիգեն Սարգսյան 28.1%. Հայ Եղափոխական Դաշնակցության մասով 28.8% նշվել է Արծվիկ Մինասյան և Արմեն Ռուստամյան 25.4%. Հրանտ Մարգարյանը նշվել է 14.3%. Եվ դժվարացել է պատասխանը Դաշնակցության մասով 48.5%. Սասնածրերի մասով Ժիրայր Սեֆիլյանը նշվել 39.4% և Վարուժան Ավետիսյանը 23.7%, և 47.4%-ը դժվարացել են նշեն որևիցե գործչի։ Վերջում կանադառնանք, բոլոր հարցերին։ Գնահատեք, խնդրեմ, թե որքանով են հետևել քաղաքական կուսակցությունները ընդդիմադիր, որտեղ մեկը նշանակում է ընդհանրապես ընդդիմադիր չէ, հինգը շատ ընդդիմադիր է, սա կուսակցությունների մասով է։ Հայաստանի Հանրապետական կուսակցություն 3.5 բալեստաց է, Հայ Եղափոխական Դաշնակցություն 3.1, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 2.9, Լուսավոր Հայաստան կուսակցություն 2.9 և Սասնածրեր Համահայկական կուսակցություն 2.8։ Ունենք նշված նաև քաղ պայմանագիր, բայց ցածր բալերով 2.1 և իմ քայլը կուսակցությունների դաշինքը 1.9 բալ։ Սա շորշոտն է, ընդդիմադիր, որ մնացել է, բայց շատ անգամ մենք տեսնում ենք նաև ընդդիմադիր ելույթներ, հա, հիշող կուսակցությունից, հետո հարցերի ժամանակ կանադառնանք։ Գնահատեք, թե որքանով են հետևել քաղաքական գործիչները ընդդիմադիր, որտեղ մեկը նշանակում է ընդհանրապես ընդդիմադիր չի, հինգը նշանակում է շատ ընդդիմադիր է։ Այստեղ նշված են մի շարք քաղաքական գործիչներ, բոլորին չեմ անդրադառնա, ուղղակի մաքսիմումին և մինիմումին կանադառնամ, հա։ Առավել ընդդիմադիր կեցված Ռոբերտ Քոչարյան 3.6 բալ, բալերի մասն խոսք գնում 5 բալանոց հանդրակով, Էդուարդ Շարմազանը 3.6 բալ և Արմեն Աշոտյան 3.6 բալ, Սերժ Սարգսյան 3.5 բալ, դա մաքսիմում գրանցված ցուցանիշներն են, և ամենանվազն ընդդիմադիր գործիչը 2.7 բալ, դա Արամ Զավենի Սարգսյանն է։ Ներկա պահին Հայաստանում կան փակբանտարկյալներ հարցին, նոյեմբերի ցուցանիշը հրապարակեն 22.5%-ը դժվարացել է պատասխանել այս հարցին, ոչ ասել է 48.3%-ը և 29.2%-ը նշել է, որ այո կան, և մենք այս դժվարանումը պատասխանել է, որտեվ տատանողական է, և այո պատասխանների մեջ փորձել ենք նայել, քանի տոկոսը նշվել որպես կոնկրետ քաղ բանտարկյալ, Ռոբերտ Քոչարյանը նշել են այդ հարցված, այդ պատասխան տվողները, ոչ թե ամբողջ հարցվածները, այդ երկու ցուցանիշների մեջ դիտարկելով 14.5%-ը նշել է Ռոբերտ Քոչարյան, 3.5%-ը նշել է Սասնածրերի անդամները, Մանվել Գրիգորյան նշվել է 2.2%,
Նաիրի Հունանյան նշվել է 1.4%, Արսեն Բաբայան 0.4%, Գագիկ Խաչատրյան 0.1%, Նարեկ Մանթաշյան 0.1% և ասենք կան մի քանի այլ գործիչներ, որոնք շատ ավելի ցածր են ստացել։ Հիշեցնեմ, որ հարցումը մենք իրականացրել ենք նոյեմբեր ամսին, երբ որ չեմ սխալվում, այս Արսեն Բաբայանը նաև կալանքի մեջ է դեռ։ Մենք հետո կանրադառնանք այս սլայդին, ուղղակի խնդրում եմ մեր լրատվամիջոցներին ուշադրություն դարձնել, հա, այս թվերը ինչի մեջ է հաշվարկված, այսինքն ոչ թե ամբողջ կարծվողների, այլ այո պատասխան տվողների, և դժվարանում են պատասխանել հարցին, այդ իրենց համախմբության մեջ է դիտարկվել, դրա համար այստեղ դժվարանում են պատասխանել, այդ ցուցանիշը բավական մեծ է, հա, երևում։ Հետո կանրադառնանք իհարկե, տեսնում եք, մենք ունենք նաև թե մայիսի ցուցանիշը հրապարակված, հա, որ մայիսի միայն 0.2% էր Նաիրի Հունանյանի մասով նշել, հիմա 1.4% է նշել, ցածր տոկոս է, բայց ամեն դեպքում այդ, գիտենք, այս վերջերս այդ իր թեման արծարծվեց, դա երևացել է։ Նիկոլ Փաշինյանը իր ԱՄՆ աշխատանքային այցի կազմակերպման նպատակով մասնավոր ընկերությունից պետական ինքնաթիռի օգտագործման փոխարեն վարձեց մասնավոր ինքնաթիռ, որի համար վճարվեց շուրջ 350,000 ԱՄՆ դոլար։ Ինչպես եք վերաբերվում այս փաստին։ Նիկոլ Փաշինյանը պետք է օգտվեր իր ինքնաթիռից, խնայելով միջոցները 45.2% նշել, և Նիկոլ Փաշինյանը կարող էր իրեն թույլ տալ լրացուցիչ միջոցներ ծախսել այդ թռիչքի համար 42.5% նշել, և այլ պատասխաններ են շատ քիչ եկել, և դժվարանում են պատասխանել այս հարցին 11.6% նշել։ Ինչպես եք վերաբերվում վերջի երկու աղմկալի հրաժարականներին, Վալերի Օսիպյանի մասով և Արթուր Վանեցյանի մասով։ Վալերի Օսիպյանի մասով 22% նշել է, որ լիովին դրական է վերաբերվում հրաժարականին, 25% նշել է ավելի շուտ դրական է վերաբերվում։ Արթուր Վանեցյանի մասով 23.9% նշել է, որ լիովին դրական է վերաբերվում, և 24.8% նշել է ավելի շուտ դրական։ Այստեղ բավական մեծ են նաև դժվարանում են պատասխանել այս հարցը, բայց մենք ունենք նաև հարց, որով փորձել ենք հասկանալ, թե ինչպես են բացատրում իրենք այդ հրաժարականները։ Ես ձեզ ինչով են պայմանավորված Արթուր Վանեցյանի հրաժարականը։ Մենք 4 տարբեր դատողություններ ենք տվել, 2 ակադիր, և մինչև 2 պատասխան ա եղել, և պատասխանները բաշխվել են հետևյալ ձև։ Նիկոլ Փաշինյանը գոհ չէր Արթուր Վանեցյանի վերջին ժամանակահատվածում կատարված աշխատանքի որակից, 30.8% նշել, 18.8% նշել է, որ Արթուր Վանեցյանը տվեց հրաժարական համաձայն չլինելով Նիկոլ Փաշինյանի կողմից իջեցվող առաջադրանքների հետ, 10.5% նշել է, որ Արթուր Վանեցյանը, հաշվի առնելով իր ձևավորված բարձր վարկանիշը, որոշեց շարունակել իր գործունեությունը որպես առանձին քաղաքական ֆիգուր, և Նիկոլ Փաշինյանը, տեսնելով Արթուր Վանեցյանի բարձր ռեյտինգը, որոշեց չզոհացնել նրան, 6.5% նշել, բայց մենք ունենք բավականին բարձր տոկոս դժվարանում պատասխանել այս հարցին, 36.8%։ Նույնը մենք փորձել ենք հասկանալ Օսիպյանի կտրվածքով, ըստ ձեզ ինչի հետ էր կապված Վալերի Օսիպյանի հրաժարականը։ Նիկոլ Փաշինյանը գոհ չէր Վալերի Օսիպյանի վերջին ժամանակահատվածում կատարած աշխատանքի որակից, 33% նշել, Օսիպյանը տվեց հրաժարական համաձայն չլինելով Նիկոլ Փաշինյանի կողմից իջեցվող առաջադրանքների հետ, 20.6% նշել, և Վալերի Օսիպյանը հակառակվեց Փաշինյանի և Սասնան ծրերի հանդիպման փաստին, 4.7% նշել, դժվարացել է պատասխանել այս հարցին, 42.8%։ Ինչպես գիտեք, Վլադիմիր Պուտինը իր այցի շրջանակներում հանդիպել է Ռոբերտ Քոչարյանի տիկնոջ Բելա Քոչարյանի հետ, ըստ ձեզ այդ հանդիպումը 44%-ը ասել է, որ դա հստակ ազդակ էր Հայաստանի Հանրապետության իշխանություններին Ռոբերտ Քոչարյանի կալանավորման անհամաձայնության վերաբերյալ, և 39.9%-ը նշել է, որ դա ուղղակի հարգանք էր և անհանգստություն Ռոբերտ Քոչարյանի համար, 19.6%-ը դժվարացել է պատասխանել այս հարցին։ Քաղաքական գործընթացների վերաբերյալ, որ աղբյուրներից եք հիմնականում ստանում տեղեկատվությունը, 62
ամբողջ 8%-ը նշել է հայկական հեռուստաընկերություններից, 52.7%-ը նշել է Facebook, այս ցուցանիշը բավականին աճել է, այստեղ Facebook-ը նաև նշվում է տարբեր ԶԼՄ-ների հարթակներ գնալու այդ ուղին։ 23.9%-ը նշել է էլեկտրոնային լրատվամիջոցներ, շրջապատի տացված տեղեկությունը 18.7%-ը նշել, օտար երկրյա հեռուստաընկերությունները 6.7%-ը նշել, ռադիոն 6.6% և տպագիր մամուլ 4.8%, 2% նշել է, որ հանրահավաքներից է վերականում։ Ձեր կարծիքով որոնք են այն խնդիրները, որոնք կարող են վտանգել Հայաստանի Հանրապետության բնապահպանությունը։ Աղբանոցների խնդիրը 40.5%, Դիլիջանի անտառահատումները 36.7%, Սևանա լճի հիմնախնդիրը 30.8% նշե, Ամուսարի հանքի շահագործումը 26%, Քաջարանի պղնձամոլիբդենային գործարանը 12.5%, Ալավերդու պղնձամոլիբդենային կոմբինատ 9.2%, անտառհատումներ 6.1% և հանքարդյունաբերությունը 2.2%։ Ուզում եմ ուշադրություն դարձնել, որ մենք այդ առանձին ենք ընդունել պատասխանները, օրինակ Դիլիջանի անտառահատումներ և անտառահատումներ, հա, ասենք եթե մենք գումարում ենք այդ ցուցանիշները, մոտ 42% է դառնում, և եթե մենք ուզում ենք տեսնենք ամենաբարձր որտես ուղղություն խնդիրների, դա հանքարդյունաբերությունն է, որովհետև մենք ունենք առանձին նշված Ամուլսարի հանքի շահագործումը 26%, Քաջարանը 12% և Ալավերդու պղնձո կոմբինատ, այսինքն հետո մենք գումարում ենք, առաջի տեղը դառնում է հանքերի խնդիրը, երկրորդը անտառատումները, նոր երրորդը գազ աղբանոցների խնդիրը, ուղղակի մենք փորձել ենք հնարավորինս մանրամասը ներկայացնել, և սա հետ կապված երկար քննարկումներից և հետազոտություններից հետո Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ չկան որևիցե հիմքեր, որպեսզի Ամուլսարի հանքը փակվի, հետևաբար այն շահագործվելու է և շուտով շինարարական աշխատանքները կվերսկսվեն։ Հիշում եք, հայտնի է լայվը իր։ Ինչպես եք վերաբերում Նիկոլ Փաշինյանի այս որոշմանը, միանշանակ դրական ասել է միայն 16%-ը, ավելի շուտ դրական ասել է 26.7%-ը, ավելի շուտ բացասական նշել է 19.1%-ը և միանշանակ բացասական նշել է 20.8%-ը։ Դժվարացել է պատասխանել այս հարցին 17.5%-ը, ամեն դեպքում մենք ստեղ տեսնում ենք երևի եզակի դեպքերից է, որ գերակշռու մասը համաձայն չի Նիկոլ Փաշինյանի կարծիքի հետ այս խնդրի վերաբերյալ։ Եվ սահմանադրական դատարանի մասով, ըստ ձեզ սահմանադրական դատարանի շուրջ ընթացող գործընթացները դրանք։ 39.9%-ը նշել է, որ արդար և վստահելի սահմանադրական դատարանի ձևավորման գործընթացը, և միայն 16.6%-ը նշել, որ քաղաքական հետապնդում է Հրայր Թովմասյանի նկատմամբ, և այս հարցին դժվարացել է պատասխանել 43%-ը, այսինքն մեր քաղաքացիների գրեթե կեսը չի հասկանում, ինչ է կատարվում այս սահմանադրական դատարանի շուրջ։ Եվ պարզաջրելով այս քաղաքական թեմաները, մենք գիտենք, որ մեր մոտեղավ այդ ՖՍԻՏ այդ մեծ կոնֆերանսը, դրանք եք, որ հոկտեմբերի ամսին Հայաստանի Հանրապետություն տեղ ունեցավ ՖՍԻՏ միջազգային կոնֆերանսը, 49%-ը նշել է, որ այո տեղյակ ենք, 51%-ը նշել է, որ տեղյակ չենք։ Մենք հիշում ենք նաև այդ շրջանակներում նաև հրավիրել էին Քիմ Քարդաշյանին, տեղյակ եք, որ հոկտեմբեր ամսին Հայաստանի Հանրապետությունը ժամանակ Քիմ Քարդաշյանը 94.3%-ը տեղյակ է դրա մասին։ Այս պարզաջրված թեմայի վրա ես թույլ տամ ավարտել ներկայացնել։ 94-ի մեջ ինչքան էին տղամարդկանական կարբերություն։ Արդեն պրովոկացիոն հարցեր եք տալի։ Շնորհակալություն, եթե հարցեր կա, կործեմ պատասխանել։ Իհարկե։ մոտեցել են մարդիկ, հարցրել են, ով համաձայնել է պատասխանել,
Շնորհակալություն հարցի համար։ Ես նկատում եմ, որ դուք նոր մեր ասած մասնակիցներից եք, լրագրողներից եք, որովհետև այս հարցը շատ անգամ բարձրացվել է, ես պատասխանել եմ, մեծ սիրով եւս ձեզ կպատասխանեմ։ Մենք ես նշեցի, որ հետազոտությունը իրականացվել է ներկայացուցչական ընտրանքով, եւ եթե մի փոքր ուսումնասիրեք հետազոտությունները ընդհանրապես ոնց են իրականացում, տեսնենք, որ կա ընտրանք ձևավորելու սկզբունքներ, հա, եւ օրինակի համար վերել ձեզ, արդյոք Բավարար է Հայաստանի Հանրապետությունում 1517 մարդ հարցնել եւ ներկայացնել կարծիքը։ Սովորաբար ասեմ, մենք մեր ընտրանքը լինում է 1100-ից 1200 հոգի, եւ եթե մեր նախորդ հետազոտությունները նայեք, մեթոդաբանության մեջ դա նշած է, եւ այնտեղ սխալի տոկոսը 3% է կազմում, այս դեպքում 1518-ի դեպքում 2.5%-ը։ Բայց որպեսի պատկերավոր լինի ձեր համար ավելի, ԱՄՆ-ում անցկացվող հարցումները 3% սխալով թիվը կազմում է մոտավորապես 1500։ Ռուսաստանում իրականացվող հարցումները ամբողջ Ռուսաստանի քաղաքացիների, հա, քարտիկ ներկայացնելու համար եւս տատանվում է 1350-ից 1600, նայած ինչ մոտեցում է կիրառում։ Հետեւաբար ասել, թե 1500 հակառակ դեպքում մենք պետք է հարցնենք շուրջ 2 միլիոն մարդ, որպեսզի ներկայացնենք, բայց դա կլիներ ոչ թե հարցում, դա կլիներ դերույթի ռեֆերենդում եւ կամ ընտրություններ։ Ամեն դեպքում մենք չենք ասում, որ սա 100% անոնց համապատասխանում է այն կարծիքին, մենք ասում ենք, որ կա որոշակի սխալի հավանականություն, բայց սա համաշխարային մոտեցում է, հա, այս ոլորտում, որ ձևավորվում է ընտրանք, որը ներկայացնում է այս տարիքի եւ այս Բաշխվածության Հայաստանի Հանրապետությունում, հա, գյուղական համայնք, մարզային քաղաքներ, մարզկենտրոններ եւ Երևան քաղաք, Երևան քաղաքն ըստ մեր համայնքների, այսինքն համամասնորեն հարցումները իրականացվել են, տնայցերի միջոցով, կապի մեթոդով, computer assistance personal interview, տաբլետներով։ Եթե կարոցա պատասխանան ձեզ։ Ես մեկը հարցնեմ։ Այո, եթե մյուս հարցից վերաբերում է խորհրդարանական ուսակցությունների ներկայացուցիչների ճանաչելուն եւ այլն։ Եվ խորհրդարանական եւ արտախորհրդարանական ընդդիմությունների ուներ ներկայացուցիչների միջոց։ Այսինքն այս ձևով ուզեմ հասկանալ, որ նա ինչպես է հարցը տվում, դուք ճանաչում եք այս մարդուն, թե օրինակ այս խորհրդարանական ուժից քանիսին գիտեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք նշում ենք քաղաքական ուժը եւ ասում ենք, ում եք ճանաչում այս քաղաքական կուսակցությունից։ Մարդիկ բարձրաձայնում են, ես ասացի, որ այստեղ մենք ունենք multiple choice, այսինքն մի քանի անուն կարող են նշել, եւ մենք կնշում ենք, թե որը որ շատ է նշվում, տոկոսները ներկայացված են։ Կան էլի հարցեր։ Հարցեր չունեք ստանդարտ։ Այո։ Որպեսզի լսում եմ ձեզ։ Այստեղ 46.6%-ը լիովին վստահում է Նիկոլ Փաշինյանին եւ 38.5%-ը վստահում է ավելի շուտ։ Հիմա սրա միջինը ո՞ն է արդյոք կարելի։ Դուք նախորդ մեր պրեզենտացիայի անունից ասում եք։ Խոսքի սկզբում նշեցի։ Խոսքի սկզբում նշեցի։ Հիմա Սակալյան եք ասել վստահում են ընդհանուր բարեկամ, հենց աղճատված է պետք։ Ես կարծում եմ ավելի ճիշտ կլինի աղճատված ներկայացնել, որովհետև տարբեր ցուցանիշներ են իրենք, հա։ Կա որ հստակ ինչ ուզում ասել, ես նստում եմ։ Կա որ վերապահումներով ասեմ, ես նույնը ասենք անհամաձայնության դեպքում, հա, որոշ չափով չեմ հավատում կամ ընդհանրապես չեմ հավատում։ Ես կարծում եմ ավելի արդարա, որ առանձին թվերով ներկայացի։ Հակառակ դեպքում մենք մեր գործը կհեշտացնենք, ասենք վստահում եք, չեք վստահում։